All right. Well, good to be here with everybody, and I'm glad for those who can watch live, and then for those that can watch later. We'll be talking about diabetes, which we call diabetes, the butter with the sweet. Շնորհակալ ենք բոլորին, ովքեր միացել են, իհարկե, ովքեր միացել են մեզ կենթանի տարբերակով եւ ովքեր որ մեզ հետո կնայեն այսօրվա մեր սեմինարը, մենք վերնագրել ենք շաքարային դիաբետ, կարագը քաղցրի հետ։ In March 1, 1954, the United States tested the largest atom bomb they would ever test, and they tested it in the South Pacific in the Marshall Islands. Մարտի 1-ին 1954 թվականին Միացյալ Նահանգները փորձեց ամենամեծ եւ ամենահզոր ատոմային ռումբը երբևիցե փորձված եւ նրանք դա փորձեցին Մարշալյան կղզիներում, հարավային խաղաղօվկիանոսյան կղզիների ափին. The experiment got out of control and it affected most of the Marshall Islands. Ուրեմն փորձարկումը այնքան էլ լավ չստացվեց եւ ամբողջ Մարշալյան կղզիները դրանից տուժեցին. It blew the leaves off of palm trees and roofs off of houses. Տերևները ծառերի վրայից պոկվեցին, կտուրները պոկվեցին տների վրայից. The angry Marshallese took the U.S. government to court and they won. Մարշալյան կղզիների բնակիչները բարկացած էին, դատի տվեցին Միացյալ Նահանգների կառավարությանը եւ հաղթեցին արդյունքում. So the government gave everybody on the island some dollars, some cash. What do you do with cash out in the middle of nowhere on an island? Կառավարությունը արդյունքում բոլորին դրամական պարգևավճար տվեց եւ ինչ պետք է անես փողը այդ կղզու վրա, երբ որ ոչ միտեղ ծախսելու չունես. So they started importing things for the people to spend money on. Եվ նրանք սկսեցին ներմուծել մթերքներ, որ բոլորը ծախսեն իրենց գումարը դրանց վրա. They started buying foods that they had never eaten before, foods that came in crinkly bags. Նրանք սկսեցին ուտելիքներ եւ սննդամթերքներ գնել եւ ուտել, որոնք որ դրանից առաջ երբևիցե նրանք չէին փորձել, ուտելիքներ, որոնք եկան թղթե տոպրակներով. Pretty soon they had a bigger bomb on their hand than the atom bomb. They had the junk food bomb. Շուտով նրանք ավելի մեծ ռումբ ունեին իրենց ձեռքում, քան ատոմական ռումբներ եւ դա անպիտան ուտելիքի ռումբներ. Now, the Marshallese had traditionally eaten fruits and vegetables and some fish. Այնտեղի բնակչությունը սովորաբար դրանից առաջ նրանց սննդամթերքներն էին տրոպիկական մրգերը, բանջարեղենը եւ ձուկը. Now they were eating things like Spam, canned meat, frozen turkey tails, and convenience foods that were high in fat, salt, and sugar, but had very, very little good nutrition. Իսկ հիմա նրանք ուտում էին սառեցված մսեր, հնդկահավի միս, արագ եւ հարմարավետ պատրաստվող ուտելիքներ, որոնք որ շաքարով, աղով եւ ճարպով հագեցած էին եւ սննդանյութերով շատ աղքատ էին. Well, incidentally, diabetes was almost unheard of in the Marshall Islands before all this bomb testing. But after this bomb testing and all this change in diet, 30% of the people over the age of 15 and 50% over the age of 50 became diabetic.
Այս ատոմային ռումբի փորձարկումից առաջ այս կղզում լսված չէր շաքարային դիաբետը, բայց ահա այս ռումբի փորձարկումից հետո բոլորը 15 տարեկանից բարձր 30%-ը նրանց հիվանդացավ շաքարային դիաբետով եւ 50%-ը ավելի բարձր տարիքի մարդկանց։ And with the diabetes came high blood pressure, heart disease, kidney disease, eye disease, and lots of amputations. Եվ շաքարային դիաբետի արդյունքում նաև այլ հիվանդություններ առաջացան, որոնցից էին արյան բարձր ճնշումը, սրտանոթային հիվանդությունները, երիկամների հիվանդությունները եւ անդամահատությունները շատացան։ And so, for example, in Australia, diabetes more than doubled between 1995 and 2007. Ավստրալիայում օրինակ, ինչպես մի շարք երկրներում շաքարային դիաբետի ուրեմն դեպքերը ավելացել են եւ 1995-ից 2007-ի ժամանակահատվածում ընկած այդ ժամանակահատվածում ավելի քան կրկնապատկվել են շաքարային դիաբետի դեպքերը։ And you might be wondering, well, why is diabetes increasing so much? Եվ եթե հետաքրքրվում եք, իսկ ինչու է շաքարային դիաբետը այսպես ավելանում կամ աճում։ And some people say, well, diabetes runs in families. Որոշ մարդիկ կարող են ասել, որ շաքարային դիաբետը ընտանեկան է եւ գենետիկորեն է անցնում։ And this does seem to be the case. Եվ միգուցե որոշ դեպքերում դա ճիշտ է։ Most people are concerned that they will come down with their parents' diseases. Շատ մարդիկ են անհանգստացած, որ նրանք կհիվանդանան նույն հիվանդություններով, ինչ իրենց ընտանիքի անդամները կամ ծնողները։ And what has happened is our parents' choices have gotten them in trouble. And if we follow those same choices, we inherit their lifestyle, then we will come down with the same problems. Իրականում պատճառներից մեկը նաև այն է, որ այն կենսակերպային որոշումները, որ մեր ծնողներն են կայացրել, եթե նույն որոշումները մենք կայացնենք, մենք էլ խնդիրներ կունենանք առողջական։ For example, who did the Marshallese inherit diabetes from? Օրինակ Մարշալյան կղզիների բնակիչները, ումից նրանք ժառանգեցին շաքարային դիաբետ։ Really, they got it from their change in lifestyle. Նրանք դա ժառանգեցին իրենց կենսակերպի փոփոխության արդյունքում։ What lifestyle improvements would it take to avoid or reverse diabetes? Ինչ կենսակերպային փոփոխություններ կարող ենք մենք անել, որպեսզի կամ բարելավենք կամ ազատվենք շաքարային դիաբետից։ Now, the earliest records of diabetes come from the Egyptian pyramids, where we find that a pyramid that dated back to 1552 had all the signs and symptoms of diabetes listed on its walls. Առաջին ուրեմն շաքարային դիաբետի դեպքերը մենք կարող ենք հայտնաբերել հենց Եգիպտոսում նրանց ուրեմն պիրամիդներից նրանց մեջ 1552 թվականների ժամանակ այնտեղ է արձանագրվում առաջին դիաբետի դեպքերը։ Now, this would have been during a time that the Israelites were in bondage in Egypt building pyramids. Սա մոտավորապես այն ժամանակներից է, որ իսրայելացիները հենց այնտեղ էին եւ պատրաստում էին այդ եգիպտական բուրգերը։ And it's interesting that when God let the Israelites leave Egypt, when they had their exodus, that he told them that if they would diligently hearken unto his voice,
keep all his statutes and commandments, he would put none of the diseases upon them which he had brought upon the Egyptians. Եվ հետաքրքիր է, որ այն ժամանակ, երբ որ իսրայելացիները լքում էին Եգիպտոսը, Աստված նրանց զգուշացրեց եւ ասեց, որ եթե լսեք իմ ձայնը, այդ հիվանդություններից ձեր վրա չեմ բերի, ինչ որ եգիպտացիների վրա բերեցի։ So apparently he had told them something that if they would continue to follow it, they could completely avoid diabetes. Իրականում պարզում է, որ Աստված նրանց ասել էր մի բան, որ եթե մենք էլ հետևենք այդ խորհրդին, մենք կարող ենք հեռու մնալ շաքարային դիաբետից։ So let's look at diabetes. What is diabetes? Եկեք նայենք դիաբետին, ինչ է շաքարային դիաբետը։ Well, diabetes is too much sugar in the blood or urine. Շաքարային դիաբետը շաքարի մեծ քանակությունն է արյան կամ մեզի մեջ։ Well, how much is too much? Ինչքանն է չափից շատ։ And that's the question. And the way we check that is we do a fasting blood test where a normal blood sugar should be between 3.6 and 6.0. Մենք այդ քանակը սովորաբար չափում ենք սոված ժամանակվա արյան տեստով եւ սոված ժամանակ, այսինքն 8 ժամվա քաղցից հետո պետք է շաքարի նորմայի քանակը լինի 3.6-ից 6 միավոր։ Well, that's interesting. So what happens if I go over 6.0? Եվ հետաքրքիր է ինչ է կատարվում, եթե 6 միավորից ավել է ինձ մոտ արդյունքները։ Well, if I go over 6.0, then I get to be a pre-diabetic. Եթե մենք 6.1 միավորից ավել է մեզ մոտ արդյունքները արյան շաքարի, մենք կարող ենք այսպես համարվել նախա դիաբետային շրջանում գտնվող։ And most people who are pre-diabetics go on to be diabetics when their blood sugar goes up to 7 or greater. Եվ այն մարդկանց մեծամասնությունը, ովքեր որ նախ դիաբետային շրջանում են գտնվում եւ նրանց արյան միջի շաքարը ուրեմն 7-ից ավել է, նրանք դառնում են դիաբետով հիվանդ արդյունքում։ Now I want to talk about why you really don't want diabetes, because diabetes in and of itself may not seem that bad, but it's all the complications that go with it that make it so dangerous. Հիմա եկեք խոսենք այն մասին, թե ինչու չենք ուզում հիվանդանալ շաքարային դիաբետով։ Ինքնին այդքան էլ գուցե վատ չհնչի դիաբետը, բայց դրա հետևանքով առաջացող բարդություններն են, որ այդքան վտանգավոր են դարձնում այս հիվանդությունը։ One of those complications is amputations. Եվ այդ բարդություններից մեկն է վիրահատական միջամտություններով անդամահատումը։ And so diabetes increases the risk of amputation by 10 times. Եթե ունեք շաքարային դիաբետ, ուրեմն անդամահատման ձեր ռիսկը կամ հավանականությունը բարձրանում է 10 անգամով։ In 1981, in the United States, there was 81,000 lower extremity amputations due to diabetes. 1981 թվականին ուրեմն վերջույթների անդամահատումները մոտավորապես 81,000 էին։ We were traveling one time and stayed at some people's house, and the next door neighbor had a diabetic foot ulcer that they were planning on having an amputation of their foot the next week. Մենք ճանապարհորդում էինք մի անգամ եւ մնացինք այնտեղ, որտեղ ուրեմն կանանցից մեկը հագել էր բժշկական կոշիկ եւ երբ որ հարցրեցինք մենք ինչ է պատահել, նա ասեց, որ ուրեմն ոտքի վրա առաջացած խոցի
խոցը, որ առաջացել էր դիաբետի արդյունքում, պետք է անդամահատեին այդ ոտքը։ Most people would like to keep their toes and feet. Մարդկանց մեծամասնությունը կնախընտրի բոլոր ուրեմն ոտքի մատները պահպանի եւ ոտքը նույնպես։ So we started helping this lady by doing hot and cold treatments on her foot, charcoal poultices, and having her follow the principles that we will lay out in this lecture. Մենք այդ կնոջը սկսեցինք օգնել, նրան ասացինք, որ տաք ու սառը կոմպրեսներ կամ ցնցողներով, այդ տաքը սառը այդ միջոցներով, ուրեմն թրջոցներ դնի ածուխի եւ այն ուրեմն այն օրենքներով առաջնորդվի, որի մասին այսօր կխոսենք։ And by the end of the week, when she went back to see the doctor, her foot was looking so much better, they decided not to amputate. Եվ այդ շաբաթվա վերջում, երբ նա գնաց իր բժշկի հետ տեսակցության նորից, այնքան էր բարելավել նրա ոտքի վիճակը, որ բժիշկը որոշեց, որ անդամահատելու կարիք չկա։ So people making good choices enjoy better health with their families and friends. Մարդիկ, ովքեր որ ճիշտ որոշումներ են կայացնում, ավելի շատ են իրենց կյանքից հաճույք ստանում եւ ավելի լավ ժամանակ են անցկացնում իրենց ընտանիքի եւ ընկերների հետ։ Other complications include heart disease and stroke, which kill 80% of diabetics. Այլ բարդությունների մեջ մտնում են նաև սրտի հիվանդությունները, կաթվածը, որի արդյունքում դիաբետով հիվանդների 80%-ը մահանում է։ 73% of diabetics have high blood pressure. Ուրեմն շաքարային դիաբետով հիվանդ մարդկանց 73%-ը ունի արյան բարձր ճնշում։ A lot of diabetics go blind. Շատ դիաբետով հիվանդներ արդյունքում կուրանում են։ And they get peripheral neuropathy, pain or numbness in their hands or feet. Կամ նրանց մոտ առաջանում է անզգայություն իրենց ոտքերի կամ ձեռքերի առհասարակ վերջույթների վրա։ So you really do not want diabetes or its complications. Եվ հավատացեք, որ դուք չեք ուզի շաքարային դիաբետ կամ նրա բարդությունները, նրան հաջորդող։ Another thing it does is it affects the mood and memory and the personality. Նա նաև ազդում է տրամադրության վրա, հիշողության վրա եւ որպես անձնավորություն փոխում է ձեզ որպես անձնավորություն։ And we had a gentleman come to us who was usually very easygoing and very good with his family, but he decided his wife was too hard to get along with and that he wanted to divorce her. Մի դեպք պատահեց մեզ հետ, որ մի մարդ մեզ մոտ եկավ, ով սովորաբար շատ հեշտ մարդ էր, շատ ուրախ մարդ էր, բայց այս անգամ նա որոշել էր, որ իր կնոջ հետ շատ դժվար է ապրելը եւ ցանկանում էր բաժանվել։ And then we discovered that his blood sugars were going too high, and when his blood sugars were maintained and controlled using natural lifestyle interventions, he decided that his wife wasn't so bad after all, and he decided to keep her. Մենք հայտնաբերեցինք, որ նրա արյան շաքարի քանակն էր ուրեմն չափից դուրս ավելացել եւ երբ որ մենք կառավարեցինք արյան շաքարի քանակը եւ նրա վիճակը լավացավ, առողջական վիճակը լավացավ, նա արդյունքում որոշեց, որ այնքան էլ վատը չի իր կինը եւ որոշեց, որ շարունակի ապրել նրա հետ։ Many people find relationships challenging. What would happen to your relationships if you followed a diabetic-friendly lifestyle?
Շատ մարդիկ գտնում են, որ իրենց մարդկային հարաբերություններն են տուժում դրա հետևանքում եւ ինչ կլինի, երբ որ մենք հետևենք շաքարային դիաբետին օգնող ուրեմն առողջ ապրելակերպի կանոններին And what would that look like? եւ ինչ տեսք կունենա դա Well, let's look at a study done on people who are pre-diabetic and see what can be done to keep them from going diabetic. Եկեք ուրեմն տեսնենք ինչ կատարվեց մի փորձի ժամանակ, երբ որ մարդիկ նախ դիաբետային վիճակում էին գտնվում եւ ինչ կարող ենք անել, որ կանխենք, որ հայտնվենք դիաբետով հիվանդների ցուցակում. In this study, they had a group that they did nothing to and just watched them, and most of them became diabetic. That's represented by the red bar there that says placebo under it. Առաջին խմբին ոչ մի բան չտվեցին, դա ուրեմն պլացեբո էֆեկտի խումբներ, որոնց ոչինչ չտվեցին եւ ուղղակի նրանց արդյունքներին հետևեցին եւ նրանցից շատ շատերը հիվանդացան դիաբետով. So in order to stop them from becoming diabetic, the first group, they put them on medications. And when they put them on medications, they saw a 31% reduction in the incidence of diabetes. Հաջորդ խմբին որոշեցին դեղամիջոցներով հսկել, նրանց տվեցին դեղամիջոցներ, որպեսզի դիաբետի արդյունքները կրճատվեն եւ այդպես էլ եղավ, նրանք տեսան 31% ուրեմն անկում դիաբետի դեպքերի մեջ. The next group, I should say that was very good for those 31%, but not for the 70 or 69% that remained or went on to become diabetic. Իհարկե կարելի է ասել, որ դրանք շատ լավ արդյունքներ էին դեղամիջոցներով հսկվող խումբը, որը որ 31%-ով լավ արդյունքներ ցույց տվեց. In the third group, they changed their lifestyle as a way to stop them from becoming diabetic. And when they used lifestyle interventions to fix their diabetes, it reduced the incidence of diabetes by 58%. Եվ երրորդ խմբին կենսակերպային փոփոխություններ առաջարկեցին եւ այդ կենսակերպային փոփոխությունների արդյունքում 58%-ով կրճատվեց դիաբետի դեպքերի քանակը. You know what that tells me? That tells me that lifestyle interventions are a much more powerful medical intervention than is pills. Դա ինձ այն մասին է վկայում, որ կենսակերպային միջամտությունը ամենալավ բժշկական միջամտությունն է կոնկրետ այս դեպքի համար. So what were their lifestyle interventions? Well, they had several, one of which was weight loss. Another one was that they were to exercise every day. And then finally, they improved their eating with more fiber, less fat, and less sugar. Եվ որոնք էին այդ կենսակերպային միջամտությունները, դրանք էին ավելորդ քաշը կորցնելը, ամեն օր վարժություններ անելը, մարզվելը եւ ուտելու հետ կապված նրանք ավելի ուրեմն բջջանքով հարուստ ուտելիքներ էին ուտում, ավելի քիչ ճարպային ուտելիքներ եւ ավելի քիչ շաքար պարունակող ուտելիքներ. Well, so if you had two ways of fixing diabetes and one was really good and the other one didn't have near so good a results, which one would you want for your family and friends and yourself? Եթե երկու ձև ունենայիք շաքարային դիաբետը կանխարգելող, որոնցից մեկը այդքան է լավ չաշխատեր, իսկ նրանցից մեկը շատ լավ աշխատեր, որը կուզենայիք ընտրեիք ձեր եւ ձեր ընկերների համար. And so lifestyle interventions would be much better than pills. Եվ կենսակերպային միջամտությունները շատ ավելի լավ արդյունքներ են տալիս, քան դեղամիջոցներով.
Now, what about all the drugs and insulin they use to fix diabetes? Իսկ ինչ կասենք այն բոլոր դեղամիջոցների եւ ինսուլինի մասին, որ օգտագործում են, որպիսի շաքարային դիաբետը ղեկավարեն։ They did a study for 4 years where they aggressively controlled people's blood sugars on insulin and medications. At the end of the study, they discovered that though they did a good job of controlling the blood sugar, they actually had a 20% higher mortality rate. Մի հետազոտությունների ուսումնասիրության արդյունքում, որը տևեց 4 տարի, այս ուսումնասիրության ժամանակ նրանք շատ խիստ կերպով ղեկավարում էին մարդկանց արյան շաքարի քանակը եւ չնայած որ շաքարի քանակը իսկապես շատ չաճեց 20%-ով ավելի մեծացավ մահացությունների քանակը արդյունքում Well, that's not good because the medications and the insulin have side effects. Դա լավ չէ, քանի որ եւ առհասարակ դեղամիջոցները եւ ինսուլինը ունեն հետևանքներ բացասական։ So healthy people don't need drugs. Առողջ մարդիկ դեղամիջոցների կարիք չունեն։ Most people like to be healthy. Մարդկանց մեծամասնությունը ցանկանում է առողջ լինել։ What do you suppose it takes to be healthy? Ձեր կարծիքով ինչ է պետք անել, որպեսզի առողջ լինենք։ Now, here I have two men. One is heavier than the other. One, let's suppose, has a waist that is 30 centimeters bigger than the other one. Այստեղ ունենք երկու մարդ, ինչպես տեսնում ենք, որոնցից մեկի գոտկատեղը, ասենք 30 սանտիմետրով ավել է մյուսից։ For somebody with a waist that is 30 centimeters bigger than the other one, his risk of diabetes goes up by 70%. Մարդը, ով որ 30 սանտիմետրով ավելի լայն գոտկատեղ ունի, նրա շաքարային դիաբետով հիվանդանալու հնարավորությունը մոտավորապես 70%-ով աճում է։ Really, the heavier you are, the higher your lifetime risk of diabetes. Քաշից կախված, ինչքանով որ ավել է քո քաշը, այնքան ավելի շատ հնարավորություն կա, որ դու կհիվանդանաս շաքարային դիաբետով։ And what happens is when you have your cells get too full, too fat, too heavy, then they become resistant to insulin and your body can't force the sugar into the cells. Եվ ուրեմն այսպես է պատահում, որ երբ որ մեր բջիջները շատ հարուստ են եւ շատ հարուստ են ճարպով, նրանք ինսուլինի նկատմամբ դիմադրողականություն են ձեռք բերում եւ չեն արձագանքում ինսուլինին։ And after a while, the pancreas can't make enough insulin to push the sugar into the cells and it burns out. Եվ ժամանակի ընթացքում ենթաստամոքսային գեղձը բավական ինսուլին չի կարողանում արտադրել եւ նրա ֆունկցիան վատթարանում է։ So let's look at this on a physiology slide. This is a picture of a capillary across the bottom of the screen, and it's a blood vessel so small that only one red blood cell at a time can go through it. Եթե ֆիզիոլոգիական տեսանկյունից նայենք, մենք օրինակ եկեք ուրեմն մազանոթի օրինակով նայենք, մազանոթը արյունատար այնքան փոքր, այնքան նեղ անոթ է, որ միայն մեկ արյան կարմիր գնդիկ կարող է անցնել միաժամանակ այդ մազանոթով։ Now, in your body, all the cells are right near a capillary so they can get their oxygen and their food and get rid of their waste products.
Մեր մարմնի մեջ սովորաբար մեր բջիջները մազանոթների մոտ են, որպեսզի կարողանան ստանան թթվածին եւ այն անհրաժեշտ նյութերը, որոնք պետք է որ նրանք տեղափոխեն օրգանիզմով մեկ։ And so what happens is when the cell gets hungry, it starts putting out insulin receptors into the bloodstream, and the insulin can come along and bind to the receptor. And then when the insulin binds the receptor, it lets the sugar move into the cell. Ահա թե ինչ է կատարվում, երբ որ նորմալ բջիջը սովածանում է, նա մոտիկ է գալիս մազանոթին, ռեցեպտորները կամ ընդունիչները բաց է թողնում դեպի մազանոթը եւ ուրեմն ինսուլինը մտնում է այդ ռեցեպտորի մեջ եւ շաքարը ուրեմն շաքարը մտնում է բջջի մեջ. The insulin receptor is like a doorknob, and the insulin is like the doorkeeper, and so the insulin opens the door and the sugar can go into the cell. Ինսուլինի այս ռեցեպտորները կարծես թե դռան ուրեմն դռան բռնակը լինեն, իսկ ինսուլինը ուրեմն մտնում է այդ դռնակի մեջ եւ դուռը փակվում է. Now, when the cells get overfed, they get really full, they get really big, and they don't put their insulin receptors out into the bloodstream. They pull them all inside. Եվ երբ որ բջիջը չափից դուրս է կերակրված լինում, այսպես ասած, շատ է մեծացած լինում, այդ ռեցեպտորները կամ ընկալիչները իրեն ներս է քաշում, այսինքն չի մոտեցնում մազանոթներին, որպեսզի ինսուլին ստանա եւ And what do you suppose fills the cell up so that it's so fat? Եվ ինչ կարծիքի եք, ինչն է բջիջը այնքան հարստացնում, կշտացնում, որ նա մեծանում, գիրանում է։ Well, we say it's calories. Մենք ասում ենք, որ կալորիաներն են, որ հարստացնում են եւ գիրացնում են բջիջները։ Or kilojoules. Կամ կիլոջուլ, ինչպես գիտենք։ Depending on what you do in your country. And so what do you suppose will fill the cell up fastest, sugar or fat? Ինչ է կարծում, ավելի շուտ ինչը կհարստացնի կամ կկշտացնի բջիջները, շաքարը թե ճարպը։ Well, you see, if you look at this, 1 gram of sugar has 4 calories and 1 gram of fat has 9 calories. Շաքարի 1 գրամը ունի 4 կալորիա եւ ճարպի 1 գրամը ունի 9 կալորիա։ And when the cell is all filled up with fat or sugar, then it won't take on any more sugar out of the bloodstream. Եվ երբ որ բջիջները հարստացած են կամ կշտացած են ճարպով կամ շաքարով, այլևս ավել շաքար չի ընդունի իր մեջ։ Then you have high blood sugar and we say you're diabetic. Եվ արյան շաքարի քանակը բարձրանում է բնականաբար, արյան մեջ շաքարի քանակը բարձրանում է եւ մենք ասում ենք, որ դուք դիաբետով եք հիվանդ։ And so both fat or sugar can fill your cells up and make you diabetic, but notice that fat will fill it up twice as fast as will sugar. Եթե նկատում եք եւ շաքարը եւ ճարպը ձեր բջիջները կհարստացնեն կալորիաներով, բայց եթե նկատում եք ճարպը կրկնակի ավելի արագ կհարստացնի կամ կլցնի ձեր բջիջները։ And so a lot of people don't realize that when they're eating high fat foods that they are sending themselves diabetic.
Եվ շատ մարդիկ չեն գիտակցում, որ ուրեմն բարձր ճարպային պարունակությամբ սննդամթերքներ օգտագործելու արդյունքում իրենք իրենց համար շաքարային դիաբետ են ժառանգում։ Now, if the diabetic will start following good lifestyle habits and start exercising, the cells will become hungry again. They'll put all their receptors out in the bloodstream. The insulin will come and bind to the receptors, and the sugar can move into the cells. Երբ որ շաքարային դիաբետով հիվանդ մարդիկ սկսեն մարզվել կանոնավոր, այդ ժամանակ բջիջներն ավելի սոված կլինեն, այսպես ասած, եւ իրենց ռեցեպտորները կմիացնեն արյունատար անոթներին եւ ուրեմն ինսուլինը նորմալ ձևով կաշխատի եւ շաքարը կմտնի սոված բջջի մեջ։ And so losing weight is a big part of fighting diabetes. Ավելորդ քաշ կորցնելը մեծ ֆակտոր է, այսպես ասած, դիաբետի դեմ պայքարի մեջ։ Continuous weight loss approaching ideal body weight can reduce the risk of diabetes by as much as 50%. Շարունակական ուրեմն ավելորդ քաշի կորուստը եւ մոտենալը իդեալական քաշին 30-ից 50%-ով կկրճատի դիաբետով հիվանդանալու հավանականությունը։ And so you want to lose weight, you want to be sure that you are not going to get diabetes. Այսպիսով մենք պետք է ցանկանանք ավելորդ քաշից ազատվել եւ չհիվանդանալ դիաբետով։ Now, if you look at where fat comes from, it usually doesn't come from fresh fruits and vegetables. Եթե տեսնենք սովորաբար ճարպը որտեղից է գալիս, այն չի գալիս թարմ բանջարեղենից եւ մրգերից։ People eating fresh fruits and vegetables as a large portion of their diet will find that their risk of diabetes does not go up. Մարդիկ, ովքեր որ ում սննդակարգի մեծամասնությունը կազմում է թարմ մրգեր եւ բանջարեղենը, կգտնեն իրենց կյանքում, որ դիաբետով հիվանդանալու հավանականությունը չի բարձրանում իրենց կյանքում։ But if they're getting a lot of fat in their diet, say 46% of their calories coming from fat, their risk of diabetes goes up by 40%. Իսկ եթե օրինակ 46% իրենց կալորիաների գալիս է ճարպերից, դիաբետով հիվանդանալու հավանականությունը 40%-ով կաճի։ And if they're getting lots of animal fat, it's even worse. The animal fat causes diabetes much faster. And so if you're getting 36% of your calories coming from animal fat, your risk of diabetes goes up by 64%. Իսկ եթե ուրեմն ճարպերի 36%-ը կենդանական աղբյուրներից է գալիս, 64%-ով կավելացնեք ձեր հավանականությունը շաքարային դիաբետով հիվանդանալու։ Now, there are some fats that are actually acceptable and don't cause your risk of diabetes to go up, and those come from sources that are natural, like nuts, avocados, and seeds. Կան ուրեմն ճարպի աղբյուրներ, որոնք որ լավ ճարպեր են, եւ այդ աղբյուրները գալիս են օրինակ ավոկադոից, այդ աղբյուրները օրինակ ավոկադոն է, ընկուզեղենը, տարբեր տեսակի ընդեղենը։ And the nuts that they find to be the most helpful are ones that are not deep fat fried and salted. Եվ այն ընկուզեղենը, որ ամենաօգտակարն է, այն ընկուզեղենն է, որը որ ուրեմն տապակած չէ յուղերով կամ աղով բոված դրանք չեն։ And if somebody was eating just good nuts once a day or 5 times a week, they cut their risk of diabetes by 30%. Եվ եթե դուք կամ օրական մի անգամ կամ շաբաթական 5 անգամ օգտագործում եք ընկուզեղեն, ձեր դիաբետով հիվանդանալու հավանականությունը մոտավորապես 30%-ով կրճատվում է։
And so eating a few nuts every now and then can be beneficial. Եվ այսպիսով որոշ ընկուզեղեն օգտագործելը ժամանակ առ ժամանակ կարող է շատ օգտակար լինել։ Their favorite nut to study that seems to be very effective is the almond. Սովորաբար ամենալավ ընկուզեղենը, որ սիրում են ուսումնասիրել, նուշն է։ Now, I like to talk about the Operation Desert Storm and how they were looking all over Iraq for weapons of mass destruction. Ուրեմն ես ուզում եմ խոսել այն բանի մասին, թե ինչպես Իրաքում ուրեմն մասսայական ոչնչացման զենքեր էին փորձում գտնել։ And here's a little cartoon. How are we going to tell the people we found the weapons of mass destruction? Burgers and fries. Եվ ահա այստեղ դուք տեսնում եք փոքրիկ իլյուստրացիա կամ մուլտֆիլմային պատկեր, որը որ ասում է, թե ինչպես պետք է մարդկանց ասենք, որ գտել ենք մասսայական ոչնչացման զենքերը։ And it's true, fast food, if you eat fast food or go out to eat twice a week, your risk of diabetes doubles. Եվ դա ճիշտ է, իրականում արագ սննդի օգտագործումը, եթե օրինակ շաբաթական անգամ 2 անգամ արագ սննդի կետերում սնվեք, հավանականությունը շաքարային դիաբետի կրկնակի կաճի ձեզ մոտ։ And part of it has to do with the fact that there are usually animal products involved, such as cheese and meat. Եվ մասամբ դա նրա հետ է կապված, որ այս արագ սննդի կետերում սննդամթերքների մեջ կան կենդանական ճարպեր եւ միս իհարկե։ In fact, 4 ounces of meat per day, let's see now, how much would that be in kilograms? 1.5, is it? Let's see, 4 ounces would be like, just thinking here a minute. Well, let's see, 4 ounces, half a cup would be about 150 milliliters, right? 125 milliliters. About 125 milliliters of beef, lamb, pork, or hamburger would increase the risk of diabetes by 20%. Եթե վերածենք ուրեմն միլիլիտրերի 125 միլիլիտր օրինակ կենդանական ճարպերի կամ միս, խոզ, ոչխար նմանատիպ մսերի 125 միլիլիտր օգտագործումը կավելացնի ձեր դիաբետի հավանականությունը 20%-ով։ And just 60 milliliters of processed meat, like bacon, hot dog, sausage, salami, bologna, increases the risk of diabetes by 50%. Եվ ավելի վատ մշակած կենդանական մշակած ուրեմն 60 ընդամենը 60 միլիլիտր մշակված կենդանական մսերի օգտագործումը կավելացնի ձեր հավանականությունը շաքարային դիաբետի 50%-ով, եթե օգտագործեք օրական 60 milliliter. Now, if you replace the meat with good vegetable protein sources like beans and then green leafy vegetables, then your risk of diabetes goes down. Իսկ եթե դուք այս կենդանական սպիտակուցները փոխարինեք բուսական լավ սպիտակուցներով, ինչպիսիք են լոբին կամ այլ լոբազգիները, դիաբետով հիվանդանալու ձեր հավանականությունը կկրճատեք 35%-ով։ If you switch from dairy milk to some other alternative milk like soy milk, you can reduce your risk of diabetes by that step as well. Եթե ուրեմն փոխարինեք կենդանական կաթը բուսական կաթերով, օրինակ սոյայի կաթով, դրանով էլ կնվազեցնեք շաքարային դիաբետով հիվանդանալու հավանականությունը։ Now, can this fireman put the nozzle on his hose while the hose is running?
Արդյոք կարող է փականը ամրացնել այս ուրեմն հրշեջը, կարող է արդյոք փականը ամրացնել այս խողովակին, քանի դեռ խողովակը չի անջատել։ It would be pretty hard. And the same thing is true of diabetes. Can you stop your diabetes if you keep on feeding it? Նույն ձևով դժվար է շաքարային դիաբետը կանգնեցնել, երբ որ մենք շարունակում ենք այն սնուցել։ Now let's talk about sugar for a bit. We've talked about fat and meat. Խոսեցինք ուրեմն ճարպերի եւ մսի մասին, եկեք մի քիչ էլ շաքարի մասին խոսել։ And we'll talk about it in scientific terms, which is the glycemic index. Եկեք հիմա ավելի գիտական տերմիններով խոսել, ուրեմն շաքարի մեծ քանակը մենք անվանում ենք glycemic index. Index means comparison and glycemic means sugar. Index-ը նշանակում է համեմատություն եւ glycemic նշանակում է շաքար։ In this scale, everything is compared to sugar. Եվ այստեղ ամեն ինչ համեմատվում է շաքարի հետ։ For example, sugar is arbitrarily given the number 100. Օրինակ, շաքարները այս դեպքում 100-ով ենք որոշում։ And so sugar makes your blood sugar go up 100% as high and as fast as pure sugar. Եվ այստեղ շաքարը ստիպում է, որ քո ուրեմն արյան շաքարը բարձրանա այնքան արագ, ինչքան, ասենք, 100%-ով արագ բարձրանա։ Cornflakes and milk has a glycemic index of 93, meaning that cornflakes and milk make your blood sugar go up 93% as high and as fast as pure sugar. Օրինակ, եգիպտացորենի փաթիլների եւ կովի կաթի ուտելու ժամանակ արյան ուրեմն այս glycemic index-ը բարձրանում է 90 glycemic index-ը 93 է, այսինքն մեր արյան շաքարի պարունակությունը բարձրանում է 93%-ով։ So really, glycemic index tells you what a certain food will do to your blood sugar. Այսպիսով մենք հասկանում ենք, որ glycemic index-ը մեզ ցույց է տալիս, թե կոնկրետ ուտելիքները ինչ արդյունք են ունենում մեր արյան շաքարի վրա։ And for example, broccoli has a glycemic index of 20. Օրինակ, բրոկոլիի glycemic index-ը 20 է։ And well, 20, that means broccoli would make your blood sugar go up 20% as high and as fast as pure sugar. Այսինքն բրոկոլին կստիպի, որ մեր արյան շաքարը բարձրանա այնքան արագ եւ այնքան շատ 20%-ով, նույնքան արագ, նույնքան շատ, քան ինչպես որ սովորական շաքարը կամ մաքուր շաքարը։ When we feed rats a high glycemic index meal, they get obese in 32 weeks. Երբ որ առնետներին կերակրում ենք բարձր glycemic index-ով ուտելիքներ, նրանք գիրանում են, զգալի գիրանում են 32 շաբաթվա ընթացքում։ If we feed people a high glycemic index diet, then they end up eating more food, they feel less satisfied, and they get hungry sooner. Իսկ երբ որ մարդիկ են ուտում այսպիսի բարձր glycemic index-ով ուտելիքներ, նրանք ավելի շատ ուտելիք են ուտում, ավելի շատ են ուզում ուտել, ավելի քիչ են կշտության զգացում ունենում եւ շուտ են սովածանում։ Now, glycemic index tells you how much or how high your blood sugar will go, but it doesn't tell you how much of the food you ate. So we have another principle that we talk about. It's called glycemic load.
Glycemic index-ը մեզ ցույց է տալիս, թե ինչքանով տվյալ ուտելիքը կբարձրացնի արյան շաքարը, բայց մեզ ցույց չի տալիս, թե ինչքան ուտելիք ենք ուտում կամ ուտելու, եւ դրա համար մենք ունենք այսպիսի տերմին, որը կոչվում է glycemic կամ շաքարային ծանրաբեռնվածություն, ուտելիքի ծանրաբեռնվածությունը շաքարային. So examples of high glycemic load foods would be like corn chips. Օրինակ շաքարով կամ glycemic ուրեմն ծանրաբեռնվածության այս ուտելիքներից օրինակն է եգիպտացորենի չիփսերը. And you might be wondering, well, why corn chips? Եվ եթե ձեզ հետաքրքիր է, թե ինչու հենց եգիպտացորենի չիփսեր, and it's because they cook the corn for over a day in order to make it soft enough that they can make it into any shape they want. And when they cook it for a whole day, it breaks down the starch into sugar, so the glycemic index goes way up. And then you eat a bunch of it, and it's a high glycemic load. Եվ ինչու է այս glycemic կամ շաքարային ծանրաբեռնվածությունը մեծ ուրեմն եգիպտացորենի չիփս ուտելու դեպքում, դա նրանից է, որ որպեսզի եգիպտացորենից չիփս պատրաստեն, այնքան են եփում եգիպտացորենը մոտավորապես 1 օրից ավել պետք է եփել, որ այնքան փափկի, որ ինչ ձև ուզենան, այն ձևն էլ տան, եւ արդյունքում օսլաները վեր են ածվում շաքարների կամ շաքարի. And this would be true of most processed foods, where they've taken an original product, made it into something else through a bunch of manufacturing, and you end up with processed food that lacks fiber and lacks vitamins, and it has a very high glycemic index. Եվ սա ճշմարիտ է շատ ուրիշ սննդամթերքների համար, ճշմարիտ է ասված շատ սննդամթերքների համար, որոնց ժամանակ որ վերցված է, ասենք բնական սննդամթերքը եւ այնքան է զտված եւ մշակված, որ արդյունքում շատ քիչ բջջանյութեր կան այդ սննդամթերքի մեջ, շատ քիչ վիտամիններ եւ հանքանյութեր կան. Now notice next to the chip is a couple of plates of food with French fries and either a hot dog or a hamburger. Եվ տեսեք, որ այդ չիփսերի կողքին դրված է երկու աման, որոնց մեջ կան տարբեր տեսակի համբուրգեր, հոտ դոգ եւ կարտոֆիլի ֆրի. You might be wondering, well, I thought that was a protein meal. Եվ գուցե ձեզ հետաքրքիր է եւ դուք մտածում եք, ինձ թվում էր դա սպիտակուցային ուտելիք է. But notice there's white bread and white potatoes. Բայց տեսեք, որ այնտեղ կա սպիտակ հաց եւ սպիտակ կարտոֆիլ. And the white potatoes have no skin and they're cooked in oil. Եվ տեսեք, որ կարտոֆիլը կեղև չունի եւ այն յուղի մեջ է տապակված. And so the white bread and the white potatoes that are cooked really hot in oil end up having a higher glycemic index and a higher glycemic load. Եվ կարտոֆիլը, որը որ ուրեմն տապակված է երկարաժամանակ ձեթի մեջ, ունի բարձր glycemic index եւ նաեւ բարձր այսպես շաքարային index եւ բարձր շաքարային ծանրաբեռնվածություն. Notice in the bottom row we have white pasta in a jar, we have white bread as a dinner roll, and we have white rice. All of these will have a high glycemic index because they're refined. Եվ տեսեք, որ այս վերջի սյունակում, վերջի տողում մենք ունենք սպիտակ մակարոնեղեն, սպիտակ կարտոֆիլ, սպիտակ հաց եւ սպիտակ բրինձ, որը նշանակում է, որ այս ուտելիքները ուրեմն շաքարային մեծ բարձր շաքարային ինդեքս կունենան եւ նաեւ բարձր շաքարային ծանրաբեռնվածություն. On the other hand, we have low glycemic load foods. Եվ դա նրա համար էր, որ այդ ուտելիքները մշակված էին, տարբեր ձևերով մշակված էին այդ սպիտակները, բայց տեսնում ենք այստեղ մյուս կողմում աջ կողմում, սրանք արդեն ցածր շաքարային ծանրաբեռնվածության ուտելիքներ են.
And if you look over all those pictures, it's all whole foods that haven't been processed. And especially at the bottom, notice that we have brown rice instead of white rice, brown bread instead of white bread, and we have oatmeal instead of cornflakes and milk. Եվ տեսեք, որ աջ կողմում ներքևի ուրեմն տողի վրա կա շագանակագույն բրինձ սպիտակի փոխարեն, շագանակագույն հաց սպիտակի փոխարեն եւ ուրեմն վարսակի փաթիլներից պատրաստված ուտելիք, փոխանակ սպիտակ բրինձ եւ սրանք ամբողջական ուտելիքներ են եւ շատ քիչ մշակում անցած. Now in the middle, bottom, we have fresh fruit. Մեջտեղի մասում տեսնում եք ունենք թարմ մրգեր. And you might be saying, well, when I became diabetic, my doctor told me I couldn't eat fresh fruit anymore. Եվ դուք միգուցե մտածում եք, որ երբ որ դուք դիաբետով հիվանդացաք, ձեր բժիշկն ասեց, դուք չեք կարող մրգեր ուտել այլևս. But there's a lot of stuff in fresh fruit you need to fight cancer. And I'm not talking about eating canned fruit or dried fruit. We want just fresh fruit. But if the diabetic will start eating fresh fruit, within a couple of weeks, their blood sugars will be a lot better as their nutrition catches up. Ուրեմն մրգերի մեջ կան շատ նյութեր, սննդանյութեր, որ մեզ անհրաժեշտ է քաղցկեղի դեմ պայքարելու համար, եւ խոսքը պահածոյացված կամ չորացրած մրգերի մասին չէ, այլ ամբողջական մրգերի մասին, եւ երբ որ շաքարային դիաբետով հիվանդը սկսի ուտել այս մրգերը, մրգերի մեջի եղած սննդանյութերը կօգնեն, որ ուրեմն արյան միջի շաքարի մակարդակը կարգավորվի. So let's compare eating refined fruit product to eating whole fruit. Եկեք համեմատենք մշակված միրգ ուտելը, համեմատենք ամբողջական միրգը ուտելու հետ. On this graph, we have blood sugar on the left-hand side going up the y-axis across the bottom. We have time going across the bottom. Եթե տեսնում եք ձախ կողմում մենք ունենք արյան շաքարը, որը որ բարձրանում է, թե ինչպես է բարձրանում, եւ աջ կողմում տակի մասում ունենք ժամանակը, թե ինչ ժամանակում է բարձրանում եւ ինչպես է բարձրանում. If we drink orange juice, our blood sugar goes up really high, really fast, and then it comes crashing down, way down into the basement and goes too low. Երբ որ մենք խմում ենք նարնջի հյութ, մեր արյան շաքարը բարձրանում է, շատ է բարձրանում, եւ շատ արագ է բարձրանում, եւ շատ արագ եւ շատ իջնում է եւ տեսնում եք, որ նորմայից, ամենատակի նորմայից անգամ ավելի ցածր է իջնում. On the other hand, if we eat the whole orange, then our blood sugar goes up much more slowly. It stays up for a very long time and it doesn't go crashing down. It comes down slowly. Եվ եթե մենք ուտում ենք մյուս կողմից ամբողջական նարինջ, արյան մեր շաքարի մակարդակը բարձրանում է հարաբերականորեն դանդաղ է բարձրանում, ավելի երկար է բարձր մնում եւ ավելի դանդաղ է իջնում եւ ավելի հաստատուն մակարդակի է հասնում. And so we want to make sure we eat whole plant foods. The same thing would be true if we compared white bread to, say, sprouted wheat bread. Այստեղից պետք է հետևություն անենք, որ պետք է օգտագործենք ամբողջական սննդամթերքները եւ ճշմարիտ է նույնը հացի համար, եթե համեմատենք սպիտակ հացը, համեմատենք օրինակ ամբողջահատիկից պատրաստված ծլեցրած հատիկից պատրաստված հացի հետ. Or white rice versus brown rice, or white pasta versus whole grain pasta. Կամ սպիտակ բրինձը ամբողջահատիկից պատրաստված շագանակագույն բրինձի հետ, կամ սպիտակ մակարոնեղենը ամբողջահատիկից պատրաստված մակարոնեղենի հետ.
So let's look at this on a whole day. Եկեք ամբողջ օրվա մակարդակով նայենք սրան։ And here I'm going to compare eating a refined cereal breakfast. Եվ այստեղ պետք է համեմատեմ ուրեմն զտված կամ տարբեր process-ներ անցած փաթիլների, օրինակ եգիպտացորենի փաթիլներով նախաճաշի հետ։ Like cornflakes and milk. Ինչպիսիք են եգիպտացորենի փաթիլները եւ կովի կաթը։ And so if we eat the cornflakes and milk, our blood sugar goes up really high, really fast, and then our insulin goes up even higher, and it makes our blood sugar go down into the danger zone. Այս նախաճաշի արդյունքում մեր արյան ուրեմն շաքարը շատ արագ եւ շատ ավելի շատ է աճում եւ միանգամից շատ մեծ անկում է ապրում, սրա հետևանքով մեր ինսուլինն է շատ բարձրանում եւ արյան շաքարը շատ է ընկնում եւ շատ է ցածրանում։ Well, then if we have a mid-morning snack with, say, coffee and donuts, our blood sugar goes up really high again, and then the insulin makes it go down in the basement again. Եվ քանի որ արդեն վտանգավոր մակարդակի է հասնում մեր արյան շաքարը այնքան ցածր է, որ վտանգավոր մակարդակի է արդեն, եթե առավոտյան մենք սուրճի հետ ինչ-որ քաղցր բլիթ օգտագործենք, արյան շաքարը նորից շատ է բարձրանում եւ նորից վտանգավոր մակարդակի շատ ցածր է իջնում։ And then maybe we have burger and fries for lunch, and again, the high glycemic load, and up goes the blood sugar, and down goes the blood sugar. And this is what the diabetics do all day long, is they make their blood sugars go up and down with high glycemic load or high glycemic index foods. Եվ նմանատիպ ուրեմն պատկեր է նկատվում շատ դիաբետով հիվանդների հետ, որոնք ուտում են շաքարային ինդեքսով հարուստ, գլայսեմիկ ինդեքսով հարուստ կամ շատ բարձր ուտելիքներ եւ նրանց արյան շաքարը շատ բարձրանում է եւ հետո շատ է իջնում, հետո ինսուլինն է բարձրանում, որպեսզի կարողանա իջեցնի արյան շաքարի քանակը։ Well, so what do they tell the diabetics? They tell them, why don't you eat little tiny meals all day long, maybe 8 or 10 of them, and that way you'll keep the blood sugar up, and we'll just keep it managed with insulin and drugs. Եվ ինչ են ասում շաքարային դիաբետով հիվանդ մարդկանց, ասում են, որ 8-ից 10 փոքրիկ այսպես չափաբաժիններով ուտելիքներ կերեք, օրվա ընթացքում 8-ից 10 անգամ կերեք, որպեսզի արյան շաքարը ինչ-որ հաստատուն մակարդակի վրա պահեք եւ մենք ինսուլինով եւ տարբեր դեղամիջոցներով կկարգավորենք մնացածը։ Is that good for you to eat little tiny meals all day long? Կարծում եք, որ դա լավ բան է, քիչ-քիչ եւ հաճախ ուտել ամբողջ օրվա ընթացքում։ Well, let's ask the surgeon. Եկեք հարցնենք վիրաբույժին։ Compared to a 2-meal-a-day program, colon cancer risk rises 70% for 3 meals a day and 90% for 4 meals a day. What's more, each additional snack time on top of that increases the risk of colon cancer another 60%. Երբ որ համեմատում ենք տարբեր սննդային ծրագրերը, օրական 2 անգամ ուտելու ծրագիրը ուղիղ աղիքի օրական 2 անգամ ուտելու դեպքում ուղիղ աղիքի քաղցկեղի հավանականությունը մեծանում է կներեք համեմատած օրական 2 անգամ ուտելուն 3 անգամ օրական ուտելը ուղիղ աղիքի քաղցկեղի հավանականությունը մեծացնում է 70%-ով եւ եթե օրական 4 անգամ եք ուտում 90%-ով է մեծանում եւ ամեն հավելյալ
փոքրիկ սնունդը ուտելիքի արանքներում ընկած, ուղիղ աղիքի քաղցկեղի հավանականությունը մեծացնում է 60%-ով հավելյալ։ Interestingly enough, it is that third meal that causes both the increase in cancer and the increase in diabetes. You're better off eating just 2 meals a day, especially with diabetes. Հետաքրքիր է, որ այս երրորդ ուտելն է, որ ավելացնում է եւ քաղցկեղի հավանականությունը եւ շաքարային դիաբետի հավանականությունը, որտեղից որ կարելի է եզրակացնել, որ ավելի ճիշտ է, որ օրական 2 անգամ ընդամենը ուտենք։ And so the diabetic may be worried and wondering, well, if I don't eat that third meal, won't my blood sugars go too low? Եվ եթե շաքարային դիաբետով հիվանդին հետաքրքրում է արդյոք եթե 2 անգամ ուտեմ, արդյոք իմ արյան շաքարը շատ չի ցածրանա։ And I'll say not if you are eating good whole plant foods instead of refined processed foods that are high glycemic index. Եվ պատասխանն է ոչ, եթե ուտում եք ամբողջական եւ վիտամիններով հարուստ ուտելիքներ, այլ ոչ մշակված ուտելիքներ, որոնց մեջ շաքարի կամ այդ glycemic index-ի մակարդակը բարձր է։ So let's change the day. Instead of starting out with the cornflakes and milk, let's eat a whole grain unrefined breakfast like oatmeal. And if we eat oatmeal, then the blood sugar will go up slowly, stay up a long time, and come down slowly, just like with eating an orange instead of drinking the orange juice. Եվ եկեք օրվա ձևը փոխենք, եթե մենք սկսենք առանց մշակելու ամբողջահատիկից պատրաստված նախաճաշով, արյան շաքարի քանակը կբարձրանա դանդաղ եւ կիջնի դանդաղ օրվա ընթացքում, նույնը ինչ որ ամբողջական նարինջ ուտելու դեպքում, համեմատած նարնջի հյութ խմելու դեպքում։ And so once the blood sugar goes up, it'll start coming down a little bit. But at that point, it's about lunchtime because the blood sugar stayed steady for so long. And you'll eat a fresh vegetable lunch and your blood sugar will go up slowly, stay up a long time, and only come down slowly. Եվ քանի որ արյան շաքարի քանակը մակարդակը բարձրանում է դանդաղ եւ իջնում է դանդաղ, մինչեւ որ արյան շաքարի քանակը սկսի անկում ապրել, արդեն ճաշի ժամը կգա։ Եվ եթե ուտում ենք կրկին ամբողջական ուտելիքներ, առողջ ուտելիքներ, օրինակ թարմ բանջարեղենով հարուստ ճաշ ենք ուտում, կրկին արյան քանակը բարձրանում է ստաբիլ ձևով եւ իջնում է նույն ձևով դանդաղ։ And your whole plant foods are much more satisfying and don't make you end up being hungry between meals. Եվ ձեր ուրեմն բուսական, ամբողջական մթերքները, ուրեմն բուսական մթերքները ավելի հարուստ են սննդանյութերով եւ ավելի կշտացնող են, քան այս մշակված ուտելիքները։ And in fact, if you replace all the refined grains in your diet with whole grains, you can reduce the risk of diabetes by 70% by that one move alone. Եվ անգամ եթե ընդամենը այս մի քայլը անեք, մշակված հատիկներից պատրաստված ձեր ուտելիքները փոխարինեք ամբողջահատիկից պատրաստված ուտելիքներով, հավանականությունը շաքարային դիաբետի կպակասեցնեք 70%-ով ընդամենը այս մի քայլով։ And so whole plant foods keep you satisfied and control your blood sugars naturally. Եվ այսպիսով ամբողջական եւ բուսական սննդամթերքները օգնում են, որ կշտության զգացում ունենանք, ավելի բավարարված լինենք եւ կարգավորում են արյան շաքարի մակարդակը։ And part of it has to do with the fact that whole plant foods have more minerals.
Եվ դա նաև կախված է նրանից, որ ամբողջական բուսական ուտելիքները ունեն ավելի շատ հանքանյութեր կամ միներալներ։ Diabetics have generally gone deficient on chromium. Դիաբետով հիվանդները սովորաբար քրոմի պակաս են ունենում։ But they need chromium to get the sugar into their cells. Բայց մեզ քրոմ է պետք կամ նրանց քրոմ է պետք, որպեսզի շաքարը մտնի բջիջների մեջ։ The reason they've gone deficient on chromium is because these white refined grain products have no chromium. Եվ թե ինչի է պակաս քրոմը նրանց օրգանիզմում, նրանից է, որ այս մշակված սպիտակ հատիկեղենից պատրաստված ուտելիքները չունեն քրոմ իրենց մեջ։ Or very little chromium. Կամ շատ քիչ է։ And so, if, for example, 100% whole grain wheat has 8 times as much chromium as white flour. Եվ 100%-անոց ամբողջական հացահատիկը 8 անգամ ավելի շատ քրոմ ունի, քան սպիտակ ալյուրը։ And so the diabetic has a choice. They can either eat one whole grain piece of bread and get all their chromium, or they can eat 8 white pieces of bread to get the same amount of chromium. Եվ դիաբետով հիվանդը ընտրություն ունի, կամ կուտի 1 կտոր ամբողջահատիկից պատրաստված հաց, կամ 8 անգամ ավելի շատ, կամ 8 կտոր նույն քրոմի քանակը լրացնելու համար։ Now, another good reason why whole plant foods will make it so that your blood sugars will be better controlled has to do with the fiber in the foods. The fiber slows the rate at which the sugar moves into the bloodstream. So fiber helps reduce the risk of diabetes. Եվ ամբողջական եւ բուսական սնունդը նաև կարգավորում է արյան շաքարի մակարդակը եւ օգնում է դիաբետով հիվանդներին նաև նրա համար, որ ուրեմն բուսական սնունդը հարուստ է բջջանքով եւ բջջանքը թույլ չի տալիս, որ շաքարը արագ մտնի արյան մեջ, այսինքն դանդաղ է մտնում արյան մեջ եւ կարգավորում է դրանով շաքարի մակարդակը։ People who eat more fiber have an easier time controlling their blood sugars naturally. Եվ մարդիկ, ովքեր ավելի շատ են բջջանքով հարուստ մթերքներ օգտագործում, արյան շաքարի մակարդակը ավելի հեշտ են կարգավորում։ I had a lady come to me while she was pregnant, but she was having trouble with her blood sugars going too high. We call it gestational diabetes. We had her start adding oat bran to all her different foods, and it made her blood sugars get down to normal, and she didn't have diabetes anymore. Եվ լսած կլինեք հղիության դիաբետի մասին, հղի ժամանակ հանդիպող դիաբետի մասին, մի կին եկավ մեզ մոտ, որը որ ասում էր, որ նա հղի է եւ նրա արյան շաքարի քանակը շատ է բարձրանում եւ նա չի կարողանում կարգավորի։ Մենք նրան ուրեմն խորհուրդ տվեցինք, որ ավելացնի վարսակի փաթիլներ իր ուտելիքներին եւ դրանից հետո նա բնական ճանապարհով կարողացավ կարգավորել արյան շաքարի մակարդակը։ And in the studies, if you switch from white bread to oat bran bread, it drops your blood sugar by 46%. Եվ հետազոտությունների ընթացքում, երբ որ ուրեմն սպիտակ հացից անցնում ենք վարսակի փաթիլներով պատրաստված հացին, ուրեմն արյան միջի շաքարի քանակը 46%-ով իջնում է։ A very good food that's a very natural food is cabbage, and cabbage makes it so your insulin goes farther. It makes it so it takes less insulin to get your blood sugar into the cells. So cabbage is very good for any kind of diabetic. Եվ բնական միջոցներից մեկը կաղամբն է։ Կաղամբը օգնում է, որ ինսուլինը ավելի երկար իր գործը կատարի եւ ավելի
ավելի քիչ ինսուլին է պահանջվում, որպեսզի շաքարը մտցնի կամ ուղղորդի բջջի մեջ։ So next time you go to the supermarket, buy a couple extra heads of cabbage and start eating more cabbage. Հաջորդ անգամ, երբ որ գնաք խանութ, աշխատեք 2 գլուխ կաղամբ գնեք ավել եւ ավելի առողջ կլինեք դրա հետևանքով։ Now, it's very good to have a regular schedule. Շատ լավ միտք է, որ լավ գրաֆիկ ունենաք։ People who eat a very regular, eat on a regular schedule, eat breakfast at the same time, lunch at the same time every day, end up having lower blood sugars because the body can predict when you're going to eat and have the insulin ready before the sugar comes. Մարդիկ, ովքեր որ խիստ գրաֆիկի են հետևում, այսինքն ուտում են նախաճաշը միշտ նույն ժամին, ճաշը նույն ժամին, արդեն օրգանիզմը ենթադրում է արդեն երբ է ուտելիքը գալու եւ համապատասխան ինսուլին է արտադրում եւ ինսուլինը արդեն պատրաստ սպասում է, որ շաքարը ուղարկի բջիջների մեջ։ And breakfast is very important on that schedule. People who eat breakfast regularly compared to those who don't have a 50% lower risk of diabetes. Եվ նախաճաշը շատ կարևոր դեր ունի։ Մարդիկ, ովքեր որ կանոնավոր նախաճաշում են, 50%-ով ավելի քիչ հավանականություն ունեն դիաբետով հիվանդանալու։ Now, you ever wonder why you get extra energy when you drink coffee? Երբևիցե ձեզ հետաքրքրել է, թե ինչու ավել էներգիա եք ունենում, երբ որ սուրճ եք խմում։ What actually happens is the coffee makes your liver put out more sugar and you end up with more blood sugar. Եվ պատահում է այնպես, որ սուրճը ստիպում է, որ քո լյարդը ավելի շատ Can you repeat that? Sorry, Dr. Clark. The liver produces. The liver is where sugar is stored, and the liver will release more sugar when you take a caffeine product. Սովորաբար շաքարը պահպանվում է լյարդի մեջ եւ երբ որ կոֆեինով հարուստ խմելու բաներ են, ըմպելիքներ ենք օգտագործում, լյարդը ավելի շատ շաքար է արտադրում։ Now remember we said that exercise made your cells hungry again? Well, when your cells get hungry again, then that lowers your blood sugar and your insulin. Եվ հիշում եք, որ ասացինք, որ մարզվելու արդյունքում ձեր բջիջները ավելի են սովածանում եւ մարզվելու արդյունքում արյան շաքարը ավելի է իջնում եւ նաեւ ինսուլինը դրա հետ միասին։ How much exercise do you need? Ինչքան պետք է մարզվել։ It would be good to get 60 minutes of exercise per day. Լավ կլինի, որ 60 րոպե օրական մարզվենք։ And it doesn't have to be done all at once. In fact, the best times are to do a little before breakfast and then a little after each of your meals. Եվ պետք չի, որ միանգամից այդ 60 րոպեն անենք կամ մարզվենք, ամենալավ ժամանակը ուտելուց մի քիչ առաջ մարզվելն է եւ ուտելուց մի քիչ հետո։ Now, stress will also raise your risk of diabetes. Ստրեսը նաև ավելացնում է ձեր շաքարային դիաբետով հիվանդանալու հավանականությունը։ And in fact, people who are under more stress end up gaining more weight, having more cardiovascular or heart disease, and they have more diabetes. Եվ մարդիկ, ովքեր որ ավելի շատ ստրես են ապրում եւ այդ վիճակում են գտնվում, խնդիրներ են ունենում ավելորդ քաշի հետ, սրտամկանային հիվանդությունների հետ եւ շաքարային դիաբետի հետ կապված։
Now I want to talk to you about how much water you should drink. Diabetics need to drink more water. If they just drink more water, it'll lower their blood sugars by sheer dilution. Հիմա ուզում եմ խոսել ջրի մասին, մարդիկ ովքեր որ հիվանդ են շաքարային դիաբետով, եթե նրանց պետք է որ ավելի շատ ջուր խմել, քանի որ հենց նոսրացնելու սկզբունքով իրենց արյան շաքարի քանակը կկրճատվի ջուր խմելու հետևանքով։ And drinking plenty of water will also reverse diabetic peripheral neuropathy. Եվ նաև շատ ջուր խմելը դիաբետով հիվանդի համար, ուրեմն կնվազեցնի ծայրամասային նյարդաբանական խնդիրների, այդ խնդիրների հավանականությունը դիաբետով հիվանդների համար։ I was at a hospital where the president of the hospital was worried because the employees were going to see the doctor too much and they were using too much insurance. Ես մի հիվանդանոցում էի, որի այդ հիվանդանոցի տերը անհանգստացած էր, որ իր աշխատողները շատ են գնում բժշկի եւ շատ են օգտագործում իրենց ապահովագրությունը։ He said people who work in healthcare should be more healthy. Why are they going to see the doctor all the time? Նա ասում էր, որ մարդիկ, ովքեր որ առողջապահական մթնոլորտում են աշխատում, պետք է որ ավելի առողջ լինեն, ինչու են այդքան հաճախ գնում բժշկի։ Well, so he came to the wellness department and the wellness nurse said, well, why don't you put free bottled water in all of the break rooms? Նա եկավ առողջապահական այդ կենտրոնը, առողջապահական գրասենյակը եւ հարցրեց բուժքույրին, թե ինչ անել, եւ բուժքույրը ասեց, փորձիր ջուր դնես տարբեր տեղերում հիվանդանոցի։ It cost the hospital $25,000 to keep free bottled water in all the break rooms for a year. Հիվանդանոցի ընդհանուր ծախսը դրա հետևանքով $25,000 էր տարեկան, որպեսզի անվճար ջրի շշեր դնի տարբեր տեղեր հիվանդանոցում։ But at the end of the year, when they did their calculations, they had saved $240,000 on insurance utilization. Բայց երբ որ նրանք իրենց հաշվարկները արեցին տարվա վերջում $240,000 կրճատել էին իրենց ապահովագրության ծախսերը։ So for those people who drank the water, that meant less time visiting the doctor, more time with family and friends. What would happen if you drank more water? Եվ այն մարդիկ, ովքեր որ որոշում կայացրեցին ավելի շատ ջուր խմել, նրանք ավելի քիչ այցելեցին բժշկի եւ ավելի շատ ժամանակ անցկացրեցին իրենց ընկերների եւ ընտանիքի հետ, ինչ կնշանակի դա ձեզ համար, եթե դուք էլ ավելի շատ ջուր խմեք։ So what we've been talking about here is a natural diet, a diet like what Adam would have eaten in Eden. Եվ մենք այստեղ խոսում ենք բնական սննդակարգի մասին, մոտավորապես Ադամը ինչ էր ուտում Եդեմի պարտեզում։ The Creator's diet, fruits, grains, nuts, seeds, vegetables. This is what God gave to Adam in the beginning. Մեր ստեղծողի արարչի սննդակարգը, թե ինչ էր նա տվել Ադամին Եդեմի պարտեզում ուտելու համար, մրգեր, բանջարեղեն, ընկուզեղեն եւ ձավարեղեն։ Now remember we said that when God let the children of Israel go out of Egypt, he told them that if they'll diligently hearken unto the voice of the Lord thy God and do that which is right in his sight, keep all his commandments and his statutes, he says, I will put none of these diseases upon thee, which I brought upon the Egyptians. So the Egyptians had diabetes, but if the Israelites would have stayed with the diet from Eden, they could totally avoid diabetes.
Եվ հիշում եք, թե ելից գլխում, թե ելիցում ինչ ասեց Աստված իսրայելացիներին, նա ասեց, եթե լսես քո Եհովա Աստծո ձայնին եւ ինչ որ նրա աչքի առաջին ուղիղ է անես եւ նրա պատվիրանքներին ականջ դնես եւ նրա բոլոր կանոնները պահես, այն ախտերիցը ոչ մեկը քեզ վրա չեմ բերիլ, որոնք եգիպտացիների վրա բերի, որովհետեւ ես եմ Եհովան քո բժիշկը։ Այսինքն, եթե իսրայելացիները հետևեին Եդեմի պարտեզի տրված սննդակարգին, նրանք չէին հիվանդանա շաքարային դիաբետով, որով որ եգիպտացիները հիվանդանում էին։ In summary, take advantage of everything God put in whole plant foods for you. Եվ այսպիսով ամփոփելով առիթից օգտվեք եւ օգտվեք այն հրաշալի բաներից եւ վիտամիններից, որոնք Աստված դրել է ամբողջական ուտելիքների մեջ մեզ համար։ Eat an unrefined whole plant food diet high in nutrients, minerals, phytochemicals, fiber, and vitamins. Կերեք չմշակված ամբողջական ուտելիքներով հարուստ սննդակարգ, որը որ հարուստ է հանքանյութերով, ֆիտոնցիդներով, բջջանքով եւ վիտամիններով։ Drink 3 liters of water a day. Օրական 3 լիտր ջուր խմեք։ Get exercise, especially before breakfast and after meals. Մարզվեք, հատկապես նախաճաշից առաջ եւ մի փոքր ուտելուց հետո։ Keep your weight within good limits. Ձեր քաշը պահեք ստաբիլ վիճակի։ I have to tell you about a patient I had who totally reversed his diabetes. Ես ձեզ պետք է պատմեմ իմ ուրեմն հաճախորդի իմ հիվանդի մասին, որը ընդհանրապես իր շաքարային դիաբետից ազատվեց։ He was a diabetic for 30 years. He was in the hospital because he had kidney failure. He was on dialysis. He had high blood pressure. And yes, he was overweight. Իմ հաճախորդը 30 տարի հիվանդ էր շաքարային դիաբետով, նա երիկամների խնդիրներ ուներ, չէին աշխատում նորմալ եւ ավելորդ քաշ ուներ։ I put him on a program that would help his kidneys and his diabetes. He had foot ulcers, so we had him doing treatments on his feet. We had him doing treatments on his back for his kidneys. And we put him on a diet like we've talked about here. Եվ մենք նրան օգնեցինք, մենք օգնեցինք ուրեմն կոմպրեսներով, տաքուսառը, որպեսզի երիկամների խնդիրները լավանա, ոտքի վրա խոց էր առաջացել, մենք մշակեցինք եւ կրկին այդ տաքուսառը կոմպրեսներով ոտքի խոցը մշակեցինք եւ այն սննդակարգին հետևեցինք, ինչպիսին որի մասին մենք այսօր խոսեցինք։ Within 6 weeks, he was off dialysis. He was off all his medications for diabetes. His foot ulcers were healing up, and he was starting to get out of bed. Ուրեմն նա ընդամենը 6 շաբաթվա ընթացքում իր լյարդի դիալիզի այդ ուրեմն միջամտությունը այլևս իրեն պետք չէր երիկամների միջամտությունը, երիկամների դիալիզի միջամտությունը այլևս իրեն պետք չէր, իր դեղամիջոցները այլևս չէր ընդունում եւ ընդհանրապես նրա առողջական վիճակը փոխվեց եւ բարելավվեց։ And so diabetes can be reversed. Եվ այսպիսով կարելի է ընդհանրապես ազատվել շաքարային դիաբետից։ Do you understand now why I call the
talk diabetes, the butter with the sweet. It's the fat that tends to fill your cells up the quickest so that you become diabetic, but it's the sugar that gives you all the complications. Հիմա հասկանում եք, թե ինչի անվանեցինք այսօրվա սեմինարը շաքարային դիաբետ, կարագը շաքարի հետ, որովհետև կարագն է, որ մեր բջիջները արագ հագեցնում է կալորիաներով, եւ շաքարն է, որ այս բոլոր բարդությունները առաջացնում է մեզ համար։ So if you want a handout for our lecture, a written copy, you can go to our website, which is northernlightshealtheducation.com. On northernlightshealtheducation.com, if you look over on the left-hand side, you'll see a button there called Presentation Handouts. If you click on that button, then you can go to that section and you'll see a lecture notes or presentation notes on diabetes. Եթե դուք ցանկանում եք գրավոր տարբերակը անվճար ձևով գրավոր տարբերակը ունենալ ձեզ մոտ, գնացեք բժիշկ Քլարքի էջը, ինտերնետային էջը, այստեղ տեսնում եք լինքը գրված է, մեզ մոտ էլ չաթի վանդակում գրել ենք լինքը գրել ենք, որ բոլորդ կարողանաք տեսնել։ Ձախ կողմում գրված է presentation handouts, ցույց տվեց բժիշկը կտեսնեք, կարող եք սեղմել կոճակը եւ ձեզ կտանի այսօրվա եւ տարբեր սեմինարների գրավոր տարբերակը կարող եք ներբեռնել եւ օգտագործել։ All right. So I'm going to end my show here, and there we go. All right. Okay, thank you very much, Dr. Clark. Very good information, definitely. I'm sure we all, no matter how much we thought we knew about diabetes, there was a lot we could learn from. Praise the Lord. Yes, so as we mentioned, are you still available for questions, Dr. Clark, or? Yes, we have a few minutes here. How about 15 minutes? Yeah, that sounds good. So we have 15 minutes, I guess, to ask the questions that we want. We can either write the questions in our YouTube live channel, and or on Zoom. I have a few questions that were sent to me before, of course, but also getting questions on YouTube. Եթե հարցեր ունեք, 15 րոպե ժամանակ ունենք հարցերի համար, գրեք մեր Zoom-ի, ուրեմն այս չաթի վանդակում կամ YouTube-ի չաթի վանդակում գրեք ձեր հարցերը, կամ ձեր միկրոֆոնը կմիացնեք եւ կհարցնեք։ So we have a question on YouTube. Someone says, so the sugar in the drink won't make any difference to what the liver releases? The sugar in the drink will definitely increase your blood sugar, or if it's stress that is causing high blood sugar, the liver will be putting out the sugar into the bloodstream. Different things stimulate the liver to make extra sugar, and other things come straight in through your diet. Either way, you can have high blood sugar. Հարցը նրա մասին էր, թե եթե խմիչքի մեջ է, ինչ որ խմում ենք, մեր ըմպելիքի մեջ է շաքարը, արդյոք դա տարբերություն է տալիս, թե լյարդը ինչքան շաքար կազատի կամ կարտադրի, եւ բժիշկը պատասխանում է, որ տարբեր ուտելիքներ, տարբեր խմելիքներ, որ մենք խմում ենք, իսկապես ազդում է նրա վրա, թե ինչքան շաքար է արտադրում մեր լյարդը։ So we have a question also
it's not about diabetes, but the question is, will following this dietary advice also help with histamine issues? It can help histamine issues. One of the biggest things that is a problem for high histamine is if you are eating fermented foods that have been spoiled, rotted, aged, and this would be like vinegar, soy sauce, cheese. If you look at a list of things that are fermented, it's quite a long list. Coffee's fermented, chocolate's fermented, vanilla's fermented, brown rice syrup is fermented, mushrooms, nutritional yeast. Anything you eat that's been touched by spoilage or rotting will have extra histamines in it or stimulate your histamines. So eating food that's fresh will definitely fix the histamine problem. Հարցը ուրեմն հիստամինի մասին էր, ալերգիկ ռեակցիայի մասին է, թե արդյոք հետևելով այս խորհուրդներին կարող են ալերգիկ խնդիրների լուծում էլ գտնել, եւ բժիշկը ասում է, որ հիստամինի խնդիրները առաջանում է փչացած կամ թթվեցրած ուտելիքներից, որոնց մեջ մտնում է պանիրը, շոկոլադը, վանիլան իհարկե, սոյայի սոուսը եւ նմանատիպ ուրեմն սննդամթերքներ, որոնք անցել են թթվեցնելու գործընթաց. Were you gonna say something, Dr. Clark? Sorry. Yes, if we next time we'll be talking about autoimmune diseases, and that will really be more applicable to the histamine or other reactions problems. Yes, absolutely. We have another question on Zoom. Միկրոֆոնը դու ինքդ կարող ես միացնել, Լուսինե հարցը 10. Լուսինե ինքդ քո միկրոֆոնը կարաս միացնես դու, թե ես պետք է միացնեմ, կարաս միացնես. Կամ էլ գրի չի միանում, ինչի չի միանալու, մի րոպե, Սոսեջանոտ մեի բժշկին հարցեց կարա շաքարը նորմալ մեջ անի, բայց ինսուլինը բարձր եղնի. So the question is, can the sugar levels be normal, but the insulin be high? The insulin levels. Oh, yes, and that is often the case, and that's the problem for the diabetics, because a high insulin level will increase the complications of diabetes, particularly heart disease and cancer. So if you're eating a diet that would cause somebody else to be a diabetic, but you don't become diabetic, you could still have all the complications of a diabetic and die of those complications, but never have been diagnosed with diabetes. Wow. So the insulin could be high, but the sugar could be normal. Yes. And you can still have the same complications because of the insulin levels? Yes, because of the insulin levels and also because of the high glycemic index of the foods. Ուրեմն հնարավոր է, որ ինսուլինի քանակը բարձր լինի կամ մակարդակը բարձր լինի, բայց շաքարի մակարդակը նորմալ լինի, նույն ձևով պատահում է շատ հաճախ, երբ որ մարդը դիաբետի դիագնոզ չի ունենում, բայց նույն բարդությունները, որ ասենք դիաբետով հիվանդ մարդն է ունենում, նույն բարդությունները եւ անգամ մահացություն կարող է լինել այն մարդու մոտ, ում ինսուլինը որ բարձր է, բայց շաքարը նորմալ է. Անպայման.
So I got a question, Dr. Clark, before the presentation to ask you. And the question was about numbness in the hands and feet. Particularly the person was asking if someone has asked them the question what to do with dietary changes or whatever changes you would recommend to reverse that. I spoke to the person about cayenne, and I know that if a person has lost feeling or has nerve damage or something, can you please elaborate more on that, whether it would be safer to use cayenne or they can still use hot and cold to reverse that? The peripheral neuropathy is helped best by getting your sugars under control naturally, but the things that are especially helpful for peripheral neuropathy in the studies is drinking more water. Water seems to be one of the things that diabetics are short on, and when they drink more water, it helps the circulation to the nerves. And so drinking more water, hot and cold, is definitely helpful. The diabetic has to be careful not to burn themselves because they have a poor sense of temperatures. But doing hot and cold is helpful for the peripheral neuropathy. As far as cayenne goes, I don't know of any studies on cayenne that would show that, but that doesn't mean that it doesn't. Cayenne is thought to improve circulation, and so that would be the way it might help. Հարցս վերաբերվում էր այն մարդկանց, ովքեր որ շաքարային դիաբետով են հիվանդ եւ տառապում են այս ուրեմն թմրած ձեռքերից կամ ոտքերից, այսինքն չեն զգում ձեռքերը կամ ոտքերը, եւ բժիշկը նշեց, որ պետք է շատ ջուր խմել, որովհետեւ ջուրը նյութափոխանակությունն է ավելացնում, արյան շրջանառությունն է լավացնում, եւ կարելի է սառը եւ տաք կոմպրեսներ անել կամ հիդրոթերապիա անել, եւ կարելի է նաեւ քայենի մասին ես ինքս հարցրեցի եւ բժիշկն ասում է, որ ուսումնասիրություններ չկան, որպիսի ասենք որ հաստատ կօգնի, բայց քայենն էլ է ավելացնում արյան շրջանառությունը լավացնում է եւ բնականաբար շատ հնարավոր է որ օգնի. I might say that cayenne is better used topically in that case than taken orally because it'll also increase your risk of stomach issues like reflux and ulcers and so forth. Okay. Ավելի լավ է քայենը օգտագործել ուղղակի ոտքի վրա դնելու համար, ոչ թե խմելու համար, որովհետև կարող է ստամոքսի խնդիրներ առաջացնել, դա բժիշկն է ասում. Ասա մամ. Ուրեմն բոլոր դեպքերում ուզում եմ հարցնեմ մրգի հետ կապված, միրգ օգտագործելու հետ կապված, արդյոք դա պետք է այդ երկու անգամ սնվելու հետ համատեղել, քանի որ միրգը շատ բան այսպես կոչված կապրիզնի սննդամթերք է եւ ամեն ինչի հետ չի համադրվում. Ուզում եմ իմանամ դա կարելի է բացառություն անել առանձին ուտել 2 ժամ հետո արդեն սնունդը ուտել առավոտը. Okay. So my mom is asking about fruits when we want to include fruits in one of our meals, because she says that fruits are kind of like food that is on their own. Basically, they don't mix very well with other foods. Do you have to have like a fruit meal on its own, or you can mix it with other stuff if you are having breakfast? This comes from our conversations where I have told her that she can mix them with porridge or grains or even bread, and she's afraid to mix them with anything else except just fruit and wait 2 hours before she has her normal breakfast, which means she can't eat twice a day. Yeah, there's a bit of a misnomer about the idea of separating fruits totally from all other foods.
And so what we say is definitely don't mix fruits with vegetables. Vegetables would be like the plant, the root, the stem, the leaf, or the flower. But as far as mixing fruits with other things, you can mix fruits with nuts and seeds. You can mix fruits with beans. You can mix fruits with grains with no trouble. And what it has to do with is the digestion. If you mix fruits with vegetables, then they don't digest well, and the stomach ends up with fermented products going on because the fruit digests quickly and the vegetables digest slowly. And also there's different probiotic bacteria with fruit instead of with vegetables. So it's better just to keep the fruits and vegetables separate, but otherwise you can pretty much mix fruits with most other things. Could you mix fruits with, I guess that's a different issue, what is considered like olives or avocados? Some things I believe are neutral. Could you mix fruits with like olives or avocados or even tomatoes? Well, partly it has to do with your understanding of what a fruit is. Botanically, a fruit has the seed. It came from the flower. So fruits would be like avocados, olives, your pears and melons. Fruits would be tomatoes, cucumbers, squash, pumpkins. Fruits would be anything with a seed. So anything with a seed you can eat together along with eating seeds, and beans or seeds and so forth. But if it doesn't have a seed, like it's a carrot, so the carrot is a root, so that's a vegetable. A stem would be like a celery, that would be a vegetable. A leaf would be a vegetable like a spinach. A flower like cauliflower, broccoli, or artichoke would be a vegetable. But a lot of people don't realize that say, a pumpkin is a fruit. Հիմնական ես հարցը մի քիչ ավելի ընդլայնեցի։ Բժիշկը ուրեմն նշում է, որ մրգերը հիմնականում շատ բաների հետ կարելի է համադրել, կարելի է համադրել ընկուզեղենի հետ, սերմերի հետ, լոբազգիների հետ եւ ձավարեղենի հետ։ Չի կարելի միրգը համադրել ավելի շուտ, միրգը չի կարելի համադրել բանջարեղենի հետ, չի կարելի համադրել ծաղիկների հետ, օրինակ ծաղկակաղամբի հետ, բրոկոլիի հետ, չի կարելի համադրել այն ինչը որ ունի ցողուն, օրինակ ինչ է կոչվում քյարաուզը, դրա հետ չի կարելի համադրել ինչը որ ասենք արմատ բանջարեղեն է, ինչևից է, տարբեր մարսողական պրոցեսներ է պահանջվում, որ միրգն ու բանջարեղենը մարսեն, ու կարելի է միրգը համադրել այն ինչը որ ունի սերմ, միրգ է համարվում, նույն դեղցը համարվում է միրգ, նույն դդումը համարվում է միրգ։ Well, I had another question, but I think I will email that to you, Dr. Clark, if that's okay. The question is about the hidden sugars in processed food mainly, and insulin resistance, which is another issue, I believe, insulin resistance, which is different from insulin sensitivity. So maybe you can answer that question with email because we've run out of time. Yes, email me the question and I'll email you back. And I guess we should ask what day and time do you want to do the next program where we start into autoimmune disease? Yes, so it's either obviously has to be again Monday evening, or if we see more people want to join on Saturday afternoon, that will be a day when not many people will be working, so maybe we can do it Saturday afternoon because Dr. Clark has mentioned that Saturday afternoons will work for him as well. So that is Saturday afternoon in Armenia, Saturday evening for us again 9 o'clock, and then that's again 5 a.m. Where Dr. Clark is.
So if you can just message me with your suggestions. I'll provide my email shortly as well. You can just message me with suggestions and I will exchange that information with Dr. Clark and decide. Եթե հաջորդ մեր հանդիպման համար կխնդրեմ, որ ինձ գրեք անձնական նամակով կամ տեղյակ պահեք ինձ, որ օրը եւ որ ժամին ավելի հարմար կլինի, այս ժամն է ավելի հարմար, թե շաբաթ օրը նույն ժամին, ժամը 3-ին, երբ ավելի շատ մարդիկ կարող են միանալ ուղիղ կենթանի կապով, կուզենք հենց այդ ժամանակ անել, եթե ոչ, գուցե անգամ հենց անգլերեն սեմինարը անենք, հետո հայերեն թարգմանությունը արդեն ես արդեն հայերեն թարգմանությունը կանեմ եւ ինտերնետում հասանելի կդարձնեմ. So let's just wrap it up. Thank you again very much, Dr. Clark. Again, we were very blessed and yeah, we're looking forward to the next time. And our next topic will be autoimmune inflammatory diseases.